Բայց ի՞նչ չեմ հասնելու։ Ռուբո, վերնաշապիկներդ պահարանում կախված է։ Մեկը ընտրի հագի։ Ես սևն եի ուզում, այդ սևը։ Ռուբո։ Ռուբ։ Սևը Ալայի տան պահարանում կախված է։ Այսենց չողղված էլ ապրում ենք, էլ է, որս որև։ Ես չեմ կարողանում քնել, պետք է դեղ խմել քնել, բայց ինձ դեղ չի կարելի, երեխային կվնասի, երեխային, իսկ նա լինելու է։ Ծամելու է այս երեխան։ Ախ, աստվածիմ, ինչ անեմ ես։ Միակ մարդը, որ կուզենայի հիմա կողքից լիներ, Էման է։ Որքան էլ որ տարօրինակ է, բայց Էման է, իսկ Էման գյուղում է։ Շնորհակալ եմ։ Ինչի համար։ Որ չմատնեցիք ինձ։ Խնդրեմ։ Երբ եք վերադառնում քաղաք։ Դուք ուզում եք, որքան հնարավոր է շուտ ես հեռանամ այստեղից, չէ՞։ Հակառակը, ես համոզված եմ, հենց վերադառնաք քաղաք, դուք կհայտնեք իմ մասին։ Ում, Վարուժան Վարոսյանին, նրանից եք, չէ՞ դուք թաքնվում։ Ինչպես էր ձեր անունը։ Դե ես հիանալի հիշում եմ հեռախոսի համարներ, դեմքեր, բայց անունը… Էմմա։ Էմմա, ես վախի չէ, որ գտնվում եմ այստեղ։ Ես Վարուժան Վարոսյանից չեմ վախենում։ Այդ դեպքում ինչու տուն չեք վերադառնում։ Ես պլաններ ունեմ։ Ինչ պլաններ, ներեցեք։ Չէ, ինչու, կարող եմ ասել։ Վրեժի, ես վրեժ պիտի լուծեմ Վարհուսյանից։ Բայց ձեր կինը, ձեր աղջիկը տանջվում են, տարապում են, նրանց չեք խղճում։ Իսկ ինչու են տարապում։ Ես մահացել եմ, չկամ։ Պատկերացնում եք, ինչ երջանիկ կլինեն, երբ իմանան, որ դուք ողջ եք։ Վաղ թե ուշ կիմանան։ Ես ուղղակի մի փոքր հետաձգում եմ այդ երջանկությունը։ Ես պիտի իմ պլանները իրագործեմ։ Վարուժան Վարոսյանը շամպես պիտի սատկի։ Բերոյանը չլինեմ, թե այդպես չլինի։ Այ, чувство мести. Великая сила. Դուք նույն Մարլեն Բերոյանն եք, նույնիսկ էստեղ ես, ես հագուստով ես գյուղական միջավայրում, և ճիշտ եք անում, գիտեք, որ տնից դուրս չեք գալիս, որովհետև Սուրաճքն ամիջապես կնկատի, որ դուք հասարակ մարդ չեք, ամիջապես ձեզնից երևում է, զգացվում է։ Էմա, ես կուզեի, որ դուք ոչ ոքին չասեք իմ
գոյության մասին։ Ոչ կնոջս, ոչ էլ աղջկաս։ Ոչ ոքի։ Եվ ես հետո վարսահատույց կլինեմ ձեր լռության համար։ Ես վարձի կարիք չունեմ, դուք ինձ չեք ճանաչում, պարոն Բերոյան, դուք իհարկե սովոր եք գնել մարդկանց լռությունը, խիղճը, աշխատուժը և էլի բաներ, բայց ես վարվում եմ այնպես, ինչպես ես ինքս եմ որոշում։ Այսինքն, ես կասեմ ձեր կնոջը, թե չեմ ասի, ես դա ինքս եմ, ինքս եմ որոշում և պետք չի ինձ ոչ խնդրել, ոչ էլ փող առաջարկել։ Երբ ես Լեռնիկ ինչ ասացի ձեր ով լինելու մասին, դուք ինձ փող չէիք առաջարկել, ես այդպես վարվեցի, որովհետև այդպես վարվեցի։ Նա, ուսի իննայ ժենշինը։ Ենպես որ պետք չի ինձ ոչ փող առաջարկել, ոչ խնդրել, և իմ լռությունը չի վաճառվում, ես ինքս եմ որոշում, թե ինչպես վարվեմ։ Ինչ աղելվիկ, հորիցըտ լուրուն այս։ Չէ, նան, ալան լավ չի։ Հա, այդ գիտեմ, ասել էի, Ռուբոն հերացել է։ Ռուբոն չի հերացել, ալան է նրան վրնդել։ Դե նույն նավիկ, բաժանվել է մի խոսքով, ուրիշ ինչ ա եղել։ Նան, ալան հղի է։ Վիկ մամատ։ Հա, շատ ծանրան նրա վիճակը։ Տարօրինակ այդ հասակում։ Հետո նա նալան մեծ չի, նա 18 տարեկանում ամուսնացել, շատ ծանրատանում, հենց հիմա պիտի պատահարի, երբ նրանք բաժանվեցին Ռուբոյից։ Ես գիտեմ այդ ինչ ավիկ, Արմենից բաժանված էի, հղի տնային կալանքի մեջ, գիտեմ այդ ինչ, շատ լավ գիտեմ, վիկ, չգիտե ինչ անեի, ստիպված երեխայիս վերացրեցի։ Նան, լավ, ես դրա համար չասեցի, որ հիշես ու տանջես քեզ, խնդրում եմ, նան, հանգստացիր, նան, յուտ կխմես։ Ես զրկվել եմ ամենամեծ երջանկությունից, վիկ։ Նան, մի տանջիր քեզ, այ կտես նս, ամեն ինչ լավ կլինի։ Ոչ մի բան էլ լավ չի լինի, վիկ։ Հայրս մահացավ, եղբայրս մահացավ, ապրում եմ մի մարդու հետ, որ ինչ եմ սիրում, սիրում եմ մեկին, բայց չեմ կարող նրա հետ լինել, զրկվել եմ երեխա ունենալու երջանկությունից, վիկ, ոչ մի բան էլ լավ չի լինի։